Բարե բոլորին, ուրեմն այսօր մենք աղալու ենք խաղ, ինչպես ես խոստացել էին, կցեմ խաղը, այսօր արդեն երկրորդ վիդիոնա, որ ես կցեմ եմ իմալիկ, այսպես բաս ժառանորդագրվեք հասմիկ, ում ընկերոջ ալիկին, Արալ բրբուլյանի ալիկին, Արման, հայով 21-06 ալիքին, և այսպես իմ ալիքին էր գրեք, լայքեք, բաժանորդակ գրվեք ալիքին, տարածեք վիդյոն, այսօր կունենք հանգես խաղը, երևի այսօր ընդամենը 4 րոպե կանեմ, որովհետև այդքան է նորմալ խաղ չի ես խաղը, դուրս չամ, ռոպը մը կխփում է, այսօր ենք խաղշ է, բայց կարող են որ գույն կարենք արել, նորից խաղակ ենք ունկեն, եթե դուք ուզեք կարող եք իմ հետ խաղալ, Արաբրբուլյանը մնացած ալիքների անունները կթողեմ ես մեկնաբանությունների բաժին, Ապիսյանի անուններում, այդպես մենք արդեն հասանք 11-ին, Ես պես ով է ջղայնացել, ճանապարը մեջ,